3 րոպե ընդհանուր քննարկման համար։ Այս անգամ շրջանը կսկսենք 11-րդ համարից։ Ես խնդրում եմ հիշել, որ պետք է վարեք քաղաքակիրթ, առանց վիրավորանքների բանավեճ, հիշելով, որ ձեզ հիմա դիտում են ձեր ընտրողները։ Հանրապետություն կուսակցություն, Արամ Սարգսյան։ Պարոն Սարգսյան, խնդրում եմ ասեք, ում եք ուղղում ձեր հարցը և ունեք 30 վայրկյան այն հնչեցնելու համար։ Քանի որ Ռոբերտ Քոչարյանը բացակայում է, հարցս կուղղեմ Նարեկ Կարապետյանին։ Հարգելի Նարեկ, տարեցի ավելի տարիքով իրավունքով եմ Նարեկով դիմում։ Ես հետևել եմ ձեր հարցազրույցներին, դուք շատ ճկուն եք, կարողանում եք հարցին կոնկրետ չպատասխանել, դրա համար կխնդրեի, որ հնարավորինս կոնկրետ պատասխանեք։ Հաղթանակ չունենալու դեպքում Սամվել Կարապետյանը պատրաստվում է հրաժարվել երկքաղաքացիությունից, տեղափոխվել Հայաստան, գործել Հայաստանում որպես քաղաքական և տնտեսական գործիչ։ Վերջ, խնդրեմ 1 րոպե։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, ավելի ավագի իրավունքով ես ձեզ կդիմեմ, պարոն Սարգսյան։ Սամվել Կարապետյանը ունենալու է հաղթանակ և տեղափոխվելու է Հայաստան, հետագա տարիները նա օգտագործելու է, որ մեր երկրին ապահովի բարեկեցություն, մեր երկրին ապահովի վերջապես այս աղքատության ճիրաններից ելք և ազատություն այն մարդկանց, ովքեր ուզում են իրանց կարծիքը հայտնեն։ Դա է մեր ծրագիրը, դա է մեր անցած ճանապարհը ու այն ճանապարհը, որով մենք գնալու ենք։ Եվ ես բոլոր մեր ընկերներին, ովքեր այստեղ են, այսօր այստեղ են, հրավիրում եմ, որ իրար հետ մասնակցենք Հայաստանի շենացման գործին, բոլորս իրար հետ, մեր ուժեղ կողմերով, բացի մեկից։ Շնորհակալ եմ։ Արձագանք, խնդրեմ։ 3 րոպեն խնդրում եմ էկրաններին։ Ակնհայտ էր, որ պատասխանը պիտի լինի, որ մենք հաղթելու ենք, բայց մրցակցությունը այնպիսի բան է, որ կարող եք պարտվել, ու պարտվելու դեպքում Փոփոխություններ է իրականացնում։ Շնորհակալություն, Նիկոլ Փաշինյան, հետո Էդմոն Մարուքյան։ Այստեղ հնչեց, որ Սամվել Կարապետյանը տեղափոխվելու է Հայաստան, ես ուզում եմ ասել, կալուգացի Սամվել Կարապետյանը արդեն իսկ տեղափոխվել է Հայաստան։